Այդ խմբում ո՞ւմ եք տեսնում, պարոն նախագահ։ Առաջարկությունը Վարդան Օսկանյանինն է, կարծում եմ ինքն էլ կառաջարկի։ Եվ պարոն նախագահ, Արմեն Աշոտյանի կալանքի վերաբերյալ ինչ կարող եք ասել, որտեվ բարբերաբար ասում են, որ այս հարցում դեռ դուք անձամբ չեք խոսել։ Ձեր կարծիքը։ Անձամբ ես ինչ։ Անձամբ դուք չեք տեսակետ, չեք հայտնել։ Ես իմ տեսակետը հայտնել եմ, մենք հայտնել ենք մեր կոլեկտիվ տեսակետը, ասինքն ինչ տեսակետ ես պետք է հայտնեմ, որ բոլորին հասկանալի լինի, որ Արմեն Աշոտյանը քաղբանտարկյալ է, որ Արմեն Աշոտյանին ուղղակի մեկուսացրել են ինչ-որ վախերից ելնելով։ Արցախի հարցի հետ կապված վախերից ելնելով, որովհետև պարոն Աշոտյանը ավելի վաղ նաև փաստաթուղթեր հրապարակել, պարոն նախագահ։ Ոչ միայն Արցախի հետ կապված հարցերից, ընդհանրապես ներքաղաքական իրավիճակից մեկուսացնելու, միջազգային մեր գործընկերների հետ հարաբերություններից մեկուսացնելու։ Շատ ակնհայտ է, չէ՞։ Նայեք, տեսեք, տարբեր հարցումներ են հրապարակվում եւ տեսեք մարդկանց մեծ մասը ինչ է մտածում այդ առիթով։ Այստեղ կասկածելի ոչինչ չկա բացարձակապես։ Չկա կասկածելի ոչինչ։ Եվ որ 4 տարվա քրեական գործ սառեցնում են, նույն Արմեն Աշոտյանին չեն հարցականում մի քանի անգամ, ու հետո ինչ-որ մտածածին բան են դրա օրինում, իբր խապաման միջոցի պայմանները խախտելու, և Արմեն Աշոտյանին փոխում են խապաման միջոց, և Արմեն Աշոտյանին մեկուսացնում են։ Ակնհայտ է, չէ՞ որ ամեն ինչը շինցում է։ Պես որ, ընդհանրապես